Հա, գյուղապետ ջան, հասկացա, հենց հիմա գալիս եմ, հեսա, всё։ Այստեղ վերցնենք, այս ժողովուրդ ջան, ոնց եմ որ գալիս իմ նոր վիդեոն, դե մեր ջուգեմը, եւ այսօր ժողովուրդ ջան, ես գյուղապետի հետ պատրաստվում եմ գնամ ձուկ բռնելու, իրար հետ խաշենք, ուտենք, սենց իրա հավես բաներով։ Դրա համար գալիս ենք այս կողմ, իրանք հավաքվել են արդեն, այնտեղ, էս ի՞նչ է։ Հələ մի վայրկյան։ Էս իմ տան վրա ո՞վ է տուն սարքել։ Հələ մի րոպե, էս իստե չկար իա։ Էս ո՞վ է ստե սարքել, երեկ չկար։ Երեկ էսի չկար, մի վայրկյան, էս ո՞վ է ստե սարքել, հələ բարձրանում ենք։ Հələ մի վայրկյան, հարևան գյուղացի, ջիգեմ, բարև, արա ինչ բարև, էս ինչ ա, խի ես տանս կրշին սենց տուն սարքել։ Ջիգեմ, իմ տունը նադայել ա ինձ, արա եկել եմ քո տան վերև ապրեմ։ Արա խի, դու տուն ունես, մեծ, ընդարձակ տուն ունես, եկել իմ տան կրշին ես ապրում, արա շուտ հասուփուսդ հավաքես տուս գնա։ Ջիգեմ, քո տունը սիրուն ա, իմ տունը գեշ ա, դրա համար եկել եմ քո կրշին ես, ես տուն եմ սարքել, որ ապրեմ։ Լսի քեզ գյուղացի, ինչ եմ ասում, հենց հիմա այս փասուփուսդ հավաքի ու գնա ուրիշ տեղ սարքի տունդ։ Չէ, ես ստեղ եմ ուզում ու всё։ Արա, գյուղացի, չհասկացա, դու իրավունքները խախտում ես, արա, հենց հիմա գնաս դուրս։ Չեմ գնա, չեմ գնա, ու չեմ գնա։ Արա, ասեցի գնաս դու, չհասկացար։ Չէ, չեմ հասկանում, ես ստեղ եմ մնում ու всё, հասկացար ինձ, ոչ մի իրավունք է, ես չեմ նայում։ Չես նայում ոչ մի իրավունք։ Հա, չեմ նայում, հարցեր կան իմ հետ։ Էդի հետո լա, դու հիմա նայ քեզ ինչ եմ անում ստեղ։ Ժողովուրդ ջան, ասում ա, էդ իրավունք բան չկա, հա։ Հիմա գալիս ենք էս կողմ, նայ ոնց իրավունք սարքեմ քեզ։ Էսի գցում ենք, հող ինչ գործ ունես ստե, ոչինչ, լավ։ Всё, սրանք վերցնենք, հիմա տես քո ալը ինչ ա լինում, всё։ Գալիս ենք էս կողմ, իմ տան կրշին եկե բան է սարքում մարդը։ Էս նորմալ ա, չէ՞, որ ուրիշ մարդու տան կրշին սենց բան են սարքում։ Ջիգեմ, քանդես տունս, էս ինչ ես անում, արա։ Քանդելու եմ, բա ոնց չեմ քանդելու։ Բա ասում ես իրավունք, բան, արի ստեղ հələ։ Քանդեմ, տես ոնց իրավունք դառնաս, հեսա։ Ջիգեմ, մի արա։ Հեսա, սաղ տունդ քանդեմ, գյուղացի։ Ես էլ պատրաստվում էի օրը ձկնորսության գնալ։ Ես ինչ բերեցիր դու իմ գլխին, արա, ով է գալիս ուրիշի տան կրիշին սենց տուն սարքում։ Ես։ Հա, բա դու խելառ դեբիլ, հիմա ավելացնեմ ցանկը։ Չէ, չէ, պետք չի, գնաս դուրս։ Արա, դու գնաս դուրս, արա։ Ա, այդտենց կփախնես, գյուղացի։ Արա, արա, ժողովուրդ, արդեն որերորդ դեպքն ա, որ այդ հարևան գյուղացին ինձ թրոլինգ ա անում։ Ես վերջը իրան թույն թրոլինգ եմ անում։ Կոմենտներում պլյուս դիր, եթե ուզում ես ես իրան մեծ մասշտաբով այնպիսի պրանկ անեմ, որ պամադա դառնա, ոչ, սենց ասենք, կոմենտներում պլյուս դիր, եթե ուզում ես ես իրան շատ մեծ մասշտաբով թրոլինգ անեմ, ժող ջան։ Անենց որ լայք դիր անպայման ու բաժանորդագրվի ալիքին, որպեսզի սենց հետաքրքիր վիդեոները միշտ լինելու։ Շատ հետաքրքիր վիդեոների մտքեր եմ գրել, դրա համար ինձ հետևիր ու անպայման բաժանորդագրվիր ու միացիր ալիքին, որպեսզի բաց չթողնես այդ հետաքրքիր վիդեոները։ Ու եթե ուզում ես դու առաջիններից լինես, որ իմացել ա այդ վիդեոների մասին, բաժանորդագրվելու կողքը սենց զանգակի նշան կա, դրա համար զանգակի նշանին էլ սխմի, որպեսզի հենց որ վիդեոս գցեմ, միանգամից հայտնվի քո YouTube-ի մեջ։ Так что բաժանորդագրվի ու լայք դիր։ Եկե զանգակը սխմի, որպեսզի շուտ միասին հասնենք 500 բաժանորդ։ Так что, ժողովուրդ, այդտենց բաններ, հետո կհասնենք 1000, հետո 10,000, հետո 100,000։ Ու տենց ես ուզում եմ Minecraft-ի top 1 YouTuber-ը լինեմ, так что լայքեր ու բաժանորդագրություններ, ժողովուրդ ջան։ Всё, ժողովուրդ, եկել է տանս կռիշին, բաներ է սարքում, հա։ Հələ ինքը իր հալը կտեսնի, անպայման չմոռանաս կոմենտներում պլյուս դիր, եթե ուզում ես, որ ես իրան սենց ընտիր թրոլինգ անեմ, այն որ вообще, որ պամադա դառնա, խայտառակ լինի սաղի մոտ, так что, ժողովուրդ ջան, լայք դի, բաժանորդագրվի ու կոմենտներում պլյուս դիր, եթե ուզում ես։ Իսկ եթե ուզում ես, որ գյուղապետի հետ գնանք ձկնորսության, մինուս դիր, ժողովուրդ ջան, որովհետև այսօր ուզում է գնալ ձկնորսության, բա ոնց, ես ինչ-որ բան ուզեմ ու էդի լինի, Ուֆ, չի կարող այդպես բան լինի, так что, ժողովուրդ ջան, մինուս դի, եթե ուզում ես отдельный վիդեո անենք, որ ես գնում եմ գյուղապետի հետ ձուկ բռնելու, так что լայքերը, բաժանորդագրությունները, կոմենտները, սենց ասենք, ստե всё ջարդեցի, սենց գալիս ենք իսկում քանդում ենք, էսի եկել է տանս կռիշին, սենց բան է սարքում։ Արա, ժող չեղավ էդի, էլի էս էլ են քանդում էս աստիճանները, իմ տան մոտ ոչ մեկ իրավունք չունի տենց բաներ սարքի, հեսա, արա ստե մոռացա վերցնեմ մի վայրկյան, էլ էս տան կողքերը, всё, արա ջարդեցինք, վերցեցինք, всё, գալիս ենք էս կողմ, արա էս ինչքան ենք էս կողքերը, всё, գալիս ենք էս կողմ հավաքենք, ինքը հələ կտեսնի իրա հալը, հեսա կանգնել է, չգիտի իրան ինչ է սպասում, անպայման պլյուս դե, եթե ուզում ես, ես իրան մեծ մասշտաբով տրոլինգ անեմ, так что ես մի հատ արա գյուղապետի մոտ գանք, կարելի է գյուղապետ, մտի ջիգեն, գյուղապետ կներես որոշացա, պրոստը այն հարևան գյուղացին իմ տան կռիշին տուն էր սարքել, ասում ա իմ տունը ինձ նադայել է արել, եկել եմ քո տան կռիշին ապրեմ։ Արա լրիվ ցնդել է այդ հարևան այդ գյուղացին, լուրջ եմ ասում։ Հապա ցնդել է, բա ինչ է արել։ Էսօր է ուշացա, էլի ձկնորսության չգնացինք։ Ոչինչ գյուղապետ ջան, հեսա բաժանորդները կոմենտներում մինուս կդնեն, եթե ուզում են, որ ես մյուս վիդեոյում գնամ բանին, գյուղապետի հետ ձկնորսության։ Так что լայքերը, բաժանորդագրությունները, կոմենտները։ Ծաղիկ ուզում ես տանդ մեջ գյուղապետ։ Հա, մամա, հեսա դնեմ մի վայրկյան, այսենց, всё։ Էս էլ արեք մեջը, всё, գյուղապետ ջան, էս է քեզ լավ թող անուշ թթվածին տա քեզ։ Ապրես, ջիգեմ ջան, դե կհանդիպենք, կհանդիպենք գյուղապետ ջան, հաջող։ Всё, այդ գյուղացին, ինչպես հիշում եք, այն անցած վիդեոյում ես, անցած, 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 ոչ եմ, այս գյուղացին իմ բոլոր իզումռուդները գողացել էր ու պահել էր իր տան հետևը։ Հետո եկավ իմ տան կռիշին, սենց տուն սարքեց։ Հուսով եմ երրորդը չի լինելու, ժողովուրդ ջան։ Так что, եթե ուզում եք ես իրան հակադարձ, հակահարված տամ, հակադարձ, հակահարված, ոչ եմ, այսենց։ Ուրեմն պլյուս դրեք կոմենտներում, ժողովուրդ ջան, էս լավ է, հողը սնդուկից մեջ էր, ես կարողացա դե ջարդեմ իրա տունը, տենց բաներ, հետո սրանք սաղ, ոչ եմ, չտանեմ տան գյուղապետին, թե լավ է, նորմալ է, սրանք ինձ կպահեմ, հետո ինչ-որ բան կսարքեմ, ժողովուրդ ջան։ Էս վիդեոն, եթե ձեզ դուր եկավ, լայք դիր, բաժանորդագրվիր ալիքին, ժողովուրդ ջան, ցտեսություն, ժողովուրդ ջան, ցտեսություն։